Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել կարճ զրույցի համար, ուզում եմ ձեզ մի քանի կարճ տեղեկություններ հաղորդել, որովհետև կարծում եմ, որ մեր հարաբերությունները վաղուց շատ ազնիվ են, շատ բաց են, շատ անկեղծ են, ես ձեզ հաշվետու եմ, իսկ դուք ինձ օգնում եք Եվ բարոյապես եւ ձեր առաջարկություններով եւ ձեր քննադատությամբ իմ պարտ եմ համարում ձեզ կարճ տեղեկացնել ինչու եմ ես հայտնվել Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում։ Ինչպես գիտեք, իմ նկատմամբ հարուցված է քրեական գործ մի անհեթեթ մեղադրանքով փողերի լվացման։ Գիտեք, որ այդ գործի մեղադրանք առաջադրելու հետ կապված կար մի հատ մեծ սկանդալ, երբ որ ինձ օդանավակայանում չթողեցին մեկնել առանց որևէ մեղադրանքի առաջադրման պապորինի ձևով, գիտեք դրան հաջորդած նաև իրավապահ համակարգի խղճուկ շարժումները, այսպես ասած, գիտեք նաև միջազգային մեր գործընկերների արձագանքի մասին ինչևէ, ես այսօր ժամանել եմ Վիեննա, որովհետև ստացել էի հրավեր ավստրիական մի ուղեղային վերլուծական կենտրոնի կողմից, որ արդեն տարի ու կեսը, երկու տարի է ինչ կազմակերպում է փակ քննարկումներ արցախյան հակամարտության հետ կապված։ Ավստրիական այդ քաղաքական վերլուծական կենտրոնը աշխատում է Եվրոպայի, Եվրոպական միության, Եվրոպական հանձնաժողովի, ՀՀԿ-ի հետ միասին, այս նախաձեռնությանը նաև մասնակցում են Ավստրիայի պաշտպանության և արտաքին գործերի նախարարությունները։ Այս քննարկումներին մասնակցում են ինչպես Հայաստանի քաղաքական գործիչներ, քաղաքական դաշտի ներկայացուցիչներ, վերլուծաբաներ, այնպես էլ Ադրբեջանի։ Այսպիսի քննարկումներ եղել են նախկինում, և հերթական քննարկման հրավերը, անկախ նրանից, որ իմ հանդեպ հարուցված էր քրեական գործ այդպիսի անհեթեթ մեղադրանքով, որի ամբողջ նպատակը ինձ վարկաբեկելն էր, այնուհանդերձ այս անգամ հաշվի առնելով ձեր նախ եւ առաջ հայասարակություն, սիրելի աջակիցներ, համակիրներ, պարզապես ազնիվ քաղաքացիներ, որոնք ձայն բարձրացրեցին այդ աղաղակող ապօրինության հետ կապված ինձ առնչվող քնչական կոմիտեն, այսինքն դատախազությունը, իրավապահ համակարգը ստիպված եղավ ինձ թույլատրել մասնակցել Արցախի հարցով Վիեննայում վաղը կայանալի քննարկմանը, որին Հայաստանից հրավիրված են նաև իշխանությունների ներկայացուցիչ, գիտեմ ով է գալու, բայց չեմ ուզում ինքս իր անունը տալ, և ադրբեջանական խորհրդարանի երկու պատգամավորներ, այսինքն ընդդիմությունից մենակ ես եմ, մի հոգի իշխանությունից է, և ադրբեջանական երկու պատգամավոր է լինելու, ինչպես նաև եվրոպական և ավստրիական պաշտոնատար անձիկ, որոնք հետևելու են այդ քննարկմանը։ Քննարկումը փակ ձևաչափով է լինելու, նախապես ասեմ, դա Chatham House Rules-ը, այսինքն որևէ բովանդակային վիդեոֆով արտահոսք կամ լինել ցավոք սրտի չի կարող, բայց ես դες հավաստիացնում եմ, որ ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում մշտապես արտահայտել եմ այն, ինչ ընկած է իմ կուսակցության քաղաքական տեսակետի հիմքում արցախյան հարցի հետ կապված, այնինչ ասում եմ գրեթե ամեն առիթով Հայաստանի մամուլում, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի, ադրբեջանական ագրեսիայի, Արցախի հանրապետության գոյության, Լեռնային Ղարաբաղի հակամարտության չլուծված լինելու ուժի սպառնալիքների և այլն, և այլն, բազմաթիվ բաներ կա ասելու, և կարևոր եմ համարում, որ միջազգային հարթակներում, բացի կոլաբորանտ, կապիտուլանտ, այս օրը մեզ հասցրած իշխանավորների հայտարարություններից, որոնք ազգային ժողովում վերջերս տեսակ անգամ ռիսկ չունեն արտաբերելու Արցախի Հանրապետություն, հասկացությունը ռիսկ չունեն քվեարկելու հոգուն մի փաստաթղթի, որտեղ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է ֆիքսված, ներեցեք, պատկերացնում եք ինձ, եթե չթողեին, ապա այստեղ Վիեննայում վաղվա քննարկմանը հնչելու են ադրբեջանական և ադրբեջանական տեսակետ Բաքվից և
Ադրբեջանը մեծ տեսակետի տեսակետ պաշտոնական Երևանի կողմից մոտավորապես այսպեսի ռասկվադեր լինելու։ Իրավապահ համակարգի ռեակցիան այդ հրավերին կցում բռնում էին երկար ժամանակ, թողեն չթողեն, հասկացան, որ չթողելու դեպքում շատ ավելի մեծ աղմուկ կլինի, նորից կստացվի, որ իրոք զրկում են Արցախի հարցով կարծիք հայտնելու հնարավորությունից ինձ, որտեղ ընդդիմությունից միայն ես եմ հրավիրված, և ստեղծում են միջավայր, որտեղ իշխանության ներկայացիչը ադրբեջանցիների հետ կարող է հանգիստ սիլիբիլի անել և չներկայացնել բնականաբար այս ժողովրդի իրական մոտեցումները, առավելևս Արցախի ժողովրդի շահերը։ Այս թույլտվությունը ժամանակավոր է, ուզում եմ շեշտեմ, սա ընդամենը ոչ թե հանել են իմ արգելքը ճանապարհորդելու, Հայաստանը լքելու արգելքը, այլ ընդամենը 3-4 օրով են տվել թույլտվություն, ես վերադառնում եմ ամսի 7-ին առավոտյան, և նորից, այսպես ասած, ինձ վրա տարածվելու է Հայաստանը չլքելու մասին ստորագրություն, այսինքն ամեն անգամ, ինչ որ առիթներ եթե լինի, պետք է նորից փորձել դիմել այնպիսի հիմնավորումներով, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չկարողանա ընտրի իր համար չարյած փոքրագույնը այս դեպքում, փաստացի ստացվեց այնպես, որ ռորջան շատ շնորհակալ եմ նորից ձեր աջակցությամբ, ձեր բուրըն ռեակցիայով անարդարության հանդեպ, իմ կուսակցության աջակցությամբ, քաղաքական այլ ազնիվ գործիչների և ուժերի աջակցությամբ, հատուկ ուզում եմ շեշտել լրագրողների աջակցությամբ, անպայման պետք է խոսել նաև միջազգային իմ գումեր գործընկերների ռեակցիայի մասին իմ նկատմամբ քաղաքական հետապնդման առիթով, այս ամենի արդյունքում Նիկոլ Փաշինյանի կողմից վստահաբար իր հետ համաձայնեցված ստիպված տրվել է թույլտվություն ինձ 3 օրով բացակայելու երկրից։ Ըս ինչ է սա ապացուցում, սա ապացուցում է ամենակարևորը, որ ես անմեղ եմ, որ այդ գործը շինծու է սարկած է և խաշած հավիցի ծավն է գալիս, որ Հայաստանում բարոյականությունը չի մեռել, որ գյուղ կանգնի գերանքը կոտրի ասացվածքի մեջ կա աղ, կա բյուրեղ, կա իմաստ, որ եթե խոսենք քրեական գործի շրջանակներով, ապա նորից կրկնեմ իմ նկատմամբ այդ մեղադրանքը որևէ բանով չի ապացուցվում և չի կարող ապացուցվել, չկա ոչ ցուցմունք, ոչ վկայություն, ոչ ապացույց, և այս թույլտվությունը իմ բացակայության նաև վկայում է այն մասին, որ իրենք փաստացի ստիպված են գոնե այս միջանկյալ, այսպես ասած, պատրվակով Նիկոլ Փաշինյանը ստիպված է լիզել սեփական թքածը, ինքը թքել է և հիմա ստիպված լիզում է, դա ոչինչ չի փոխվել իմ տեսակետների մեջ, պայքարը շարունակվելու է վերադառնալուց հետո նույնպես, ուզում եմ դա հատուկ շեշտել, որ մենք այս առիթը բացակայելը օգտագործելու ենք բացառապես նորից կրկնեմ Արցախի ժողովրդի շահերը, հայ ժողովրդի շահերը ներկայացնելու, իրական շահերը, տեսակետները ներկայացնելու, արտահայտելու, հիմնավորելու համար, այստեղ մի բան կարող եմ միայն բացել, որ կռիվը այստեղ բանավեճը քաղաքական, ինտելեկտուալ է, քաղաքաիրավական է, և մենակ ասելով չի, պետք է նաև ապացույցները բերել, նյութերը, հղումները և այլն, վստահ եմ չեք կասկածում, որ իմ համեստ ուժերի շրջանակներում դա լավագույնս փորձում եմ այնուհանդերձ անգամ այս պայմաններում անել, Նիկոլենք այս գործով չեն կարողացել ինձ շեղել իմ քաղաքական բուն պայքարից, իմ ընկերների աջակցությունը, իմ կուսակցության աջակցությունը, ձեր աջակցությունը շատ կարևոր է, և իմ փոքրիկ մասնավոր ոչինչ չնշանակող ինձ համար հարցով, որը պարզապես ստեղծում է ինչ-որ տեխնիկական խոչընդոտներ, բայց ավելի կարևոր է այն հեռահար նպատակին հասնելու համար, որի կապակցությամբ այս ամենը և այն անդրս տեղի է ունենում, նորից եմ կրկնում, որ տեսեք, հա, երբ որ ես գնում էի Լիսաբոն, ես մեղադրյալ չէ, ինչ չթողեցին, հիմա ես մեղադրյալ եմ, ինձ թողեցին, այսինքն ակնհայտ է, չէ, որ որևէ տրամաբանություն էլ չի կարող լինել այս գործի մեջ, որևէ տրամաբանություն չկա, և հա, և ամենակարևոր դիտարկումներից մեկը, ինչ կանալ ինձ ուզեցել են
այդ կեղտոտ հոդվածով վարկաբեկել, այնուհանդերձ եւ միջազգային գործընկերների, մեր կուսակցության գործընկերների միջազգային շրջանակների ռեակցիան եւ այն փաստը, որ ինձ շարունակում են հրավիրել տարբեր միջազգային միջոցառումների, որտեղ քննարկվում է մեր տարածաշրջանի, արցախյան եւ այլ հիմնախնդիրները, այդ վարկաբեկման գործընթացը նույնպես չի ստացվել, ինչը նույնպես ապացուցում է այսօրվայի այստեղ գտնվելով։ Ինչևէ, վաղը մեզ սպասում է ծանր աշխատանք, կարևոր աշխատանք, ինչ որ բաներ օրվա մեջ ես ձեզ կպատմեմ, չխախտելով կազմակերպիչների կողմից տրված պայմանները, ուզում եմ կրկին հավաստիացնել ձեզ, որ վստահ եղեք, որ այդ տեսակետները ոչնչով չեն տարբերվելու այն տեսակետներից, որոնք հնչում են Երևանում իմ շուրթերից, միակ տարբերությունը լինելու այն, որ այստեղ աշխատանքային լեզուն անգլերենն է, եւ ի տարբերություն Հայաստանի, որտեղ քաղաքական մշակույթում, այսպես ասած, հիմնավորումները, խելքը, գիտելիքը այդքան երբեմն կիրառելի չեն, անհամեմատ չեն, չի այստեղ միջազգային հարթակներում այդ ամենը, ինչ որ ասվելու է, պետք է հիմնավորված լինի, ապացուցվող լինի միջազգային իրավունքի, քաղաքական նախաձեռնելի եւ այլ շրջանակներում։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, ձեզ հնարավորինս բարի Կիրակի, Կիրակնորիա երեկո է մաղթում, սահմաններում խաղաղություն է մաղթում մեր զինվորականներին, անփորձանք ծառայություն, մենք էլ այստեղ դիվանագիտությամբ չունենալով որևէ պետական պաշտոն կփորձենք մի փոքր պոստել, այսպես ասած, մի փոքր դիրքել, մենք պահենք այս առումով, դիվանագիտական առումով։ Նորից շնորհակալ եմ ձեր աջակցության համար, ձեր ուշադրության համար, նորից կրկնեմ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այդքան ուժեղ չէ, որքան կարող է թվալ, ճիշտ հակառակը բազմաթիվ ճակեր եւ թուլություններ ունի ու ցույց է տալիս, եւ իմ փոքրիկ օրինակը նաեւ ձեզ թող դրա մասին հուշի։ Շնորհակալ եմ, բարի գիշեր։